Nous sommes là pour adresser deux messages. Մենք այստեղ ենք երկու ուղերձ հղելու համար։ Le premier message est pour l'opinion publique internationale. Առաջին ուղերձը ավելի շատ ուղղված է միջազգային հանրային կարծիքին։ Toutes les personnes qui sont ici savent exactement ce qui se passe ici. Բոլոր մարդիկ, ովքեր ներկա են այստեղ, շատ լավ գիտեն, թե ինչ է կատարվում այստեղ։ Ça n'est pas le cas de beaucoup de personnes à l'extérieur de cette salle, à l'extérieur de l'Arménie. Սակայն նույնը չի կարելի ասել շատերի մասին, որոնք դուրս են գտնվում այս սրահից եւ որոնք Հայաստանից դուրս են գտնվում։ Beaucoup ne savent pas qu'en 2023, un pays, l'Azerbaïdjan, empêche les habitants du Haut-Karabakh de vivre librement. Շատերը չգիտեն, որ 2023 թվականին մի երկիր, Ադրբեջանը, չի թույլ տալիս, չի թողնում, որպեսզի արցախահայերը ազատ ապրեն։ Peu savent que des enfants au Haut-Karabakh ne mangent pas à leur faim, ne bénéficient pas pour les nourrissons de ce qui est indispensable pour eux, et beaucoup ne savent pas que les populations n'ont pas accès, comme tout le monde, à l'eau, à l'électricité et au gaz. Շատերը չգիտեն, որ Արցախում երեխաները չեն կարողանում նորմալ սնվել, որ նորածինները բավականաչափ սնունդ չունեն, եւ շատերը չգիտեն, որ շատ խիստ սահմանափակ է նաեւ գազի, ջրի եւ էլեկտրականության հասանելիությունը մարդկանց համար։ Ces personnes en sont privées à cause de l'Azerbaïdjan. Եվ այդ մարդիկ այդ ամեն ինչից զրկված են Ադրբեջանի պատճառով, qui méprise le droit international. որը արհամարում է միջազգային իրավունքը։ Alors nous avons organisé, financé, chacun, un convoi humanitaire. Ահա ինչու մենք բոլորս միացել ենք եւ կազմակերպել ենք մարդասիրական այս շարասյունը եւ շեշտում եմ մարդասիրականը։ Pour permettre tout simplement qu'avant que le droit international ne retrouve toute sa force, les hommes et les femmes et les enfants puissent vivre dignement. Juste cela. Թույլ տալու համար, որ մինչ միջազգային իրավունքը նորից ամբողջապես գործի, մարդիկ, կանայք, երեխաները կարողանան պարզապես արժանապատիվ ապրել։ Cela nous a été interdit. Եվ դա մեզ արգելվեց։ Et c'est ça que nous voulons dénoncer. Եվ հենց սա է, որ մենք ուզում ենք ազդարարել եւ դատապարտել։ Le matériel qui est à l'intérieur de ces convois sera bien évidemment aussi remis à des réfugiés de l'Artsakh. Il sera aussi gardé en attendant qu'on puisse le donner. Mais une chose est certaine, c'est que nous demandons aussi à d'autres responsables, après nous, d'engager exactement la même démarche pour que l'opinion internationale se réveille. Բնականաբար այն ինչ գտնվում է այս մարդասիրական շարասյունում, այդ բեռնատարներում մասամբ կբաժանվի նաև Արցախից փախստականներին, մի մասը կպահվի, սպասելով որ գուցե ճանապարհը բացվի, բայց մենք ցանկանում ենք դիմել նաև մյուս պատասխանատուներին, մենք կոչ ենք անում, որպեսզի այս նախաձեռնությունը կրկնվի նաև այլոց կողմից, որպեսզի վերջապես հանրային միջազգային հանրությունը արթնանա։ Bien sûr, il y a un drame en Europe avec l'Ukraine et nous sommes de toutes nos forces avec les Ukrainiens. Բնականաբար Եվրոպայում կան այլ խնդիրներ եւ մենք բոլորս բնականաբար աջակից ենք Ուկրաինային։ Mais il y a aussi un drame ici en Arménie et nous sommes avec les Arméniens et nous sommes avec l'Artsakh. Բայց ողբերգությունն է տեղի ունենում նաեւ այստեղ Հայաստանում եւ մենք բոլորս նաեւ Հայաստանի եւ Արցախի կողքին ենք։ L'Azerbaïdjan veut faire du Haut-Karabakh une prison et en chasser les habitants. Ադրբեջանը ցանկանում է Լեռնային Ղարաբաղը դարձնել բանտ եւ այնտեղից քշել բնակիչներին։ Une prison ou plutôt une cage. Բանտ կամ նույնիսկ խուց, վանդակ։ Nous ne voulons pas que ce soit une cage et nous voulons que les habitants puissent y vivre librement. Մենք չենք ցանկանում, որ այն դառնա վանդակ եւ մենք ցանկանում ենք, որ նրա բնակիչները ազատ ապրեն այնտեղ։ C'est ce combat-là que nous portons, c'est ce message et je pose aussi une question. Qu'est-ce qu'il faut pour que l'opinion internationale se réveille? Այս ուղերձն է, որ ուզում ենք հղել, այս պայքարն է, որ ուզում ենք տանել եւ ուզում եմ նաեւ հարց տալ, ինչ է պետք անել, որպեսզի հանրային կարծիքը վերջապես հանրությունը, միջազգային հանրությունը վերջապես արթնանա։ Il faut attendre quelques jours, quelques semaines, quelques mois qu'il y ait des centaines de morts parce qu'ils manqueront des soins médicaux, parce qu'ils manqueront d'alimentation. C'est ça qu'il faut pour que l'opinion internationale se réveille? Պետք է արդյոք սպասել մի քանի օր, մի քանի շաբաթ, մի քանի ամիս, որ լինեն հարյուրավոր զոհեր, որովհետև չի լինի բժշկական օգնություն, չի լինի բավականաչափ սնունդ, արդյոք սրան է պետք սպասել, որ միջազգային հանրությունը վերջապես արթնանա։ Il est possible d'éviter ce drame.
այս ողբերգությունից հնարավոր է խուսափել իրականում։ Que de drames se rajoutent à ce drame. D'éviter que d'autres drames Պետք է s'ajoutent à ce drame. հնարավոր է խուսափել, որ այս ողբերգությանը հավելվեն նոր ողբերգություններ։ Et l'opinion internationale doit aussi avoir la mémoire de ce qui s'est passé au siècle dernier. Եվ միջազգային հանրությունը պետք է նաև հիշի, թե ինչ է տեղի ունեցել նախորդ դարում։ Nous demandons, comme l'a dit Anne Hidalgo, nous demandons aussi à ce que des initiatives fortes soient prises, et nous le demandons solennellement. Et nous sommes représentants, c'est ce qui fait, je pense, aussi la force de cette démarche. Nous sommes des acteurs politiques très différents, mais nous demandons au président de la République de porter au sein du Conseil de sécurité de l'ONU pour la France, avec des alliés, nous portions une résolution pour le règlement de ce conflit. Ինչպես ասաց մադամ Ատիկին Ան Իդալգոն, մենք բոլորս շատ ամենատարբեր քաղաքական հայացքներ ունեցող գործիչներ ենք, բայց մենք բոլորս պահանջում ենք Ֆրանսիայի նախագահից, որպեսզի ներկայացնի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում բանաձև իշա Արցախի ժողովրդի։ Le deuxième message, il est simple, il est direct, c'est pour dire à nos amis arméniens, c'est de dire aussi à nos amis qui sont dans le Haut-Karabakh, c'est que la situation est extrêmement difficile, elle est complexe, nous en avons conscience, mais qu'ils ne sont pas seuls, vous n'êtes pas seuls, et si nous sommes ici, c'est pour être clairement à vos côtés, pour le montrer. Երկրորդ ուղերձը շատ པարզ է, շատ ուղիղ է, մենք ցանկանում ենք ասել Հայաստանի մեր բարեկամներին, բայց նաև այն բարեկամներին, ովքեր Արցախում են գտնվում այսօր, իրավիճակը իսկապես շատ ծանր է, մենք դա գիտակցում ենք, բայց դուք միայնակ չեք։ Մենք ձեր կողքին ենք եւ մենք այսօր եկել ենք այստեղ նաև դա ցույց տալու համար։